հաստատել մարտի 1-ի Հայազգային կոնգրեսն ընդունեց Իշխող հանրապետականի առաջարկը մարտի 1-ի հարցով նոր ժամանակավոր հանձնաժողովի ստեղծումը տեղափոխել նախագահական ընտրություններից հետո։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովում այսօր պետք է որոշվեր մարտի 1-ի հարցով հանձնաժողովի ստեղծման հարցը ազգային ժողովի քարոյայի օրակարգում ընդգրկելու ճակատագիրը։ Սակայն հանձնաժողովի նախագահ Դավիթ Հարությունյանն առաջարկեց խնդրին անդրադառնալ 2013-ին սպասվող նախագահական ընտրություններից հետո հարցը չքաղաքականացնելու համար։ Հայազգային Կոնգրեսի ներկայացուցիչ Գագիկ Ջահանգիրյանը համաձայնեց եւ հայտարարեց այդ պայմաններով հարցը մինչեւ 1 տարով հետաձգելու իր պատրաստակամության մասին։ Հանձնաժողովի խնդիրը այնքան կարևոր է, որ այսպիսի նաեւ ես կասեի լուրջ զիջումների ես գնացել եմ գիտակցաբար։ Հայկի այս դիրքորոշումը անհանգստացրեց նախագծին կողմ քվեարկելու պատրաստ կոնգրեսի գործընկեր Բարգավաճ Հայաստանին եւ Դաշնակցությանը։ Հնարավոր է առաջանար դահլիճում քվեարկության հարց, եթե մենք մեր падգամավորներին վերադարձնում ենք, երբ որ նրանք Մոսկվայից արդեն մոտենում էին Լենինգ Սանկտպետերբուրգ թռչող ինքնաթիռին, հենց տրապի մոտից Տիգրան Ուրիխանյանին եւ Վահան Բաբայանին, հատկապես այս քվեարկության համար եւ նման տարօրինակ հանգուցալուծում է ստանում, կրկնում եմ, ես սպասում եմ Հայկի պարզապանումը։ Դաշնակցությունից Արծվիկ Մինասյանը մտավախություն ունի, որ հանրապետականը իր համար հարմար քաղաքական պահին հաջողեց հարցի քննարկումը հետաձգել, իսկ ապագայում կարող է ընդհանրապես չանդրադառնալ դրան, քանի որ կոնկրետություն չկա։ Հուսամ, որ օրինագծի հիմնական հեղինակը չի հիասթափվի այս 1 տարվա ընթացքում։ Առանց ժամկետների հարցը հետաձգելու հակ որոշումը ոչ կոալիցիոն ուժերի մեջ քննարկման առարկա դարձավ։ Թերևս դա էր պատճառը, որ հակխմբակցության ղեկավարը արդեն խորհրդարանի դահլիճում Իշխող մեծամասնությունից հրապարակային երաշխիքներ պահանջեց, որ նախագահական ընտրություններից հետո կստեղծվի հանձնաժողովը։ Ազգային ժողովի նախագահն ասաց, հանրապետականը հանրապետության նախագահի գլխավորությամբ շահագրգիռ է բացահայտելու մարտի 1-ի դեպքերը։ Հակ խորհրդարանական խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը առավոտյան պետաիրավական հարցերի հանձնաժողովում տեղի ունեցածը դրանից հետո հաղթանակ որակեց։ Իշխանությունները փակել էին մարտի 1-ի էջը, մենք դա կարողացանք վերաբացել։